Պարոն Շահլաբյան, հրազդանում ՀԱԿՎ նախաձեռնության վրա հարձակված կնոջ հետ կապված մամուլում տեղեկություններ տարածվեցին, որ գլխավոր դատախազի ազգականն է, եթե չեմ սխալվում, մորաքույրը։ Դուք իրոք փորձել եք ճշտել, նա դատախազի մորաքույրն է, և արդյոք հանցագործության մասին հաղորդում ներկայացրել եք իրավապաններին, և ընդհանրապես ինչ գնահատական կտաք, երբ առաջի դեպքը չի, հա, երբ պաշտոնատար անձանց մայրերը, մորաքույրները այսպես քաղաքական գործընթացներն են խառնվում, ընդ որում ուժային եղանակով։ Հարց հնչեց նրա մասին, թե հրազդանում հարձակում կատարած կինը արդյոք իսկապես հանդիսանում է գլխավոր դատախազի ազգակցությունին, ինչպես տարածվել էր ԶԼՄ-ներում, և առհասարակ ինչպես է գնահատվում այն փորձերը, որ իշխանությունները փորձում են սեփական ազգականներով և դաստանով միջամտել պրոցեսին։ Ես որպես մամուլի ներկայացուցիչ և պատասխանատու ասեմ, որ այն նյութը, որը տեղադրվել էր ազգական լինել չլինելու մասին, դատախազությունն արդեն դրան պատասխանել է, հերքել է, որ չի հանդիսանում, ինչը չի բացառում այն, որ ազգականների հարևանները կարող են գալ։ Չէ, հերքել, բազմիցս հերքել են, էլ դրա համար եմ ես ձեզ հարցում։ Ես ձեզ ասեմ, մենք ուղիղ տվյալներ չունենք, որ տվյալ տիկինը որևէ բարձրաստիճան պաշտոնատար անձի ազգական։ Մենք այդպիսի տվյալներ չունենք, բայց դրա փոխարեն ունենք տվյալներ թվովարի տիկինը, որովհետև նա մինչև այդ ամբողջ դեպոշը սարքելը իրականում այցելել էր Հրազդանի համայնքապետարան, շփվել էր աշխատակիցների հետ, աշխատակիցները պայքարեցին, որ կինը կոնֆլիկտային ինչ-որ իմաստով ուլիգանական վարպետացով կինը, ես չգիտեմ, որտեղից ինչ-որ ուղղորդում եղել է, թե չէ, դա մեզ արժեք դժվար պարզել, բայց բոլոր դեպքերում իրար պահանջում է հետաքը պարզել, բայց նույնիսկ գիտենք այդ կինը որտեղ է ապրում, ինչ այդ անունը և այլն։ Երեք հաղորդում տվել է հանցագործության մասին, հաղորդում տվել եմ ես, որպես ՀԱԿՎ նախաձեռնության համակարգող, և դրա հիմքը հանդիսացել են տեսանյութը, որը բոլորը ենթադրում տեսել եք, որոնք ակնհայտ է խուլիգանական վարկագիծը և մեր աշխատանքին խոչընդոտել է։ Եվ դրա հիմա վրա այդ հաղորդումը տվել է, և հետամուտքել ենք բնականաբար, որ այդ հաղորդման հիմա վրա քրեական գործառույցի և ոչ մեկ աճի չխուսափի, որովհետև ընդհանրապես ասած, եթե մենք ապրում ենք օրինական ժողովրդավարական երկրում, բոլորը պետք է հարգեն ուրիշների իրավունքները։ Այդ կինը կարող է մեր հետ համաձայն չլինի, նա կարող է չստորագրել, նույնիսկ նա կարող է ասենք շատ քննադատաբար վերաբերվել, բայց դա չի նշանակում, նա կարող է խոչընդոտի մեր աշխատանքին, վիրավորի և ասենք ֆիզիկական բռնություն գործադրի մեր աշխատակիցների նկատմամբ, խանգարի ուրիշ մարդկանց, որոնք ուզում են մասնակցել, և դա իրավունքը չունի, և դա փարթացում է քրեական օրենսգիրքը, դա հստակ սահմանում է այդ իրավունքի հրաժարվելու այսպես ասած պատիժը, հետամտքել ենք, որ այդ տիկինը պատժվի։ Իդեպ պատժի մասին, եթե չեմ սխալվում, Մարտունիում 4 սադրիչների նկատմամբ գործ է հարուցվել։ Դա պաշտոնական չի, բայց մեր ինֆորմացիայով 4-ի հետ կապված քրեական գործ է հարուցվելու, թե Մարտունը հարուցվել է, բայց Մարտունիում ելի շարունակվում են խոչընդոտները, մասնավորապես այդ դեպքից հետո հրաժարվում է համայնքի ներկայացիչը ստորագրել արձանագրությունը, պատճառաբանելով, որ ինքը այդ պահին այդտեղ չի եղել, և քաղաքացու կոնկրետ անուն է մատնանշում, որ այդ քաղաքացին երկրում չի գտնվում, ստիպված է հենց հաջորդ օր այդ քաղաքացուն բերել, վիդեոն կարել տեսալովակ կարել, որ ինքը գտնվում է հենց համայնքապետարանի դիմաց, այդ առարկա, որ ինքը ստորագրում է, նորից ուղարկեցին հետը տեսալովակը մարդու իրանքների պաշտմանի գրասենյակին, որ ստիպեցին, որ համայնքի ներկայացիչը ստորագրի, այսինքն օրենք ինչ պահանջում, որ լիազոր անձ իրենցա ներկա գտնվի, նա թողում գնում է դիևի դիտավորյալ, հետո իք ժամանակ հետո վերադառնում ու ասում է, ես հասկացի տակ եմ դնում այդ ստորագրությունները, այդ դեպքում թող կամ բարի լինեն երկուսով կամ ընդեղ, կամ չգիտեմ, թող ամենքի ղեկավարը կարգավորի իր աշխատանքները։ Մենք ի սկզբանե ենթադրում ենք, որ դա անգրագիտությունն է, հիմա կարող եմ ասել, որ դա դիտավորություն է։ Ընդհանրապես ասած, ես անդառնալով այս կարգի միջադեպերին մի հավելում ունեմ, մեր տեսանկյունից օրենքում համայնքապետարանի կամ թևապետարանի լիազոր անձի ներկայությունը բացարձակ աբսուրդ է, որովհետև մարդիկ գալիս են, լրացնում են իրենց անձնագրային տվյալները, հետագան կենտրոնական ապրական հանձնաժողովը անձնագրային տվյալներով անձի հավաստիությունը ստուգելու բոլոր հնարավորությունները ունի, ինչի համար պետք է ավելյալ մարդուն, դա սահմանադրությամբ չի սահմանված, այլ հետագայում ավելացած է օրենքի տեքստի մեջ, և մենք քանի որ իսկապես հետամուտ ենք դնելու մեր երկրում նաև ուղիղ ժողովրդավարության գործիքակազմի հաստատմանը, չենք ուզում սահմանապակվենք միայն այս նախաձեռնությամբ,
ապա աշխատելու ենք ուղղությամբ, որ օրենքի օրենքում այս մասով ամենայն դեպս խելամիտ փոփոխություններ տեղի ունենան եւ այդ պահանջը համի համայնքապետանի լիազին ներկայացնելու դա բացարձակ աբսուրդ պահանջ է, որպես կանոն դերվում է այնպիսի թյուրիմացությունների, որովհետեւ այդ